Տիկինթով մայսյան երկու հարցունը մեկը վերաբերում է ստորագրա հավաքին, չունեք մտավախություն, որ իշխանությունն էլ հայի պատասխան կարձագանքի, որ մեզ 600,000 քաղաքացի է ընտրել և ավելի շատ, քան այն ստորագրությունները, որոնք դուք հավաքել եք, և մենք, ինչպես իրենք են ամեն հակայակոչում, ժողովուրդը մեզ տվել է քվե իրացնելու այն ինչ իրացնում ենք, և դրա շարունակություն ինչ եք իր անելու ի վերջո այդ հավաքած ստորագրությունները, և երկրորդ հարցը վերաբերում է ձեզ հանձնաժողովի նախագահի պաշտոնից հեռացնելու իշխանության քայլերի, ինչպես կմեկնաբանեք այն ամենաինչորումները, որոնք ներկայացվեցին ձեզ համար ինչ-որ չափով ընդունելի, թե ընդունելի չեն, և արդյոք ընդդիմությունը պատրաստվում է ձեր փոխարեն այլ թեկնածու առաջադրել քննարկվել այդ հարցը, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ես ասեմ ձեզ, որ այդ 680,000-ից վաղուց այդ թիվը պակասել է, և այս ստորագրահավաքը հենց դրա մասին է նաև վկայում, որովհետև 537,000 քաղաքացի կողմ է արտահայտվել Նիկոլ Փաշինյանի թեզերին ճիշտ հակառակ փաստաթղթի տակ ստորագրելով, այսինքն սա յուրօրինակ հենց հանրակվե էր, բայց սա քաղաքական կարճակցա էր, ես նորից եմ կրկնում, ես կարող եմ շարունակել և եռակի քառակի ստորագրություն հավաքել։ Ինչ վերաբերում է ինչ եմ անելու, այստեղ է թաքնված ժանգլուխը, որովհետև մենք ամփոփելը սկսեցինք այս ամսվա հուլիսի 10-ից մոտավորապես սկսեցինք ամփոփումները 9-10, և այդ ընթացքում քաղաքացիական պայմանագիրը սկսեց իմ լիազորությունների դադարեցման վերաբերյալ սկզբում ծածուկ, հետո արդեն հրապարակային գործընթաց, և ես հիմա խորը կասկածներ ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը ուղիղ հրահանգ է ստացել Իլհամ Ալիևից, որպիսի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովը խորհրդանում չունենա նախագահ, որովհետև ես միակ ընդդիմադիր պաշտոնյայն էի, և ես միակ ընդդիմադիր պաշտոնյան լինելով նաև միակ ազգային ժողովի պաշտոնյան էի, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարցը բարձրացրել եմ և շարունակելու եմ բարձրացնել միջազգային աջակցություններում, և այս ստորագրությունները ես ուղարկելու եմ աշխարհում մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող բոլոր կառույցներին, միջազգային բոլոր դերակատար կազմակերպություններին և երկրներին, և խնդրելու եմ ուշադրություն դարձնել, որ կոնկրետ փաստարկված մարդիկ պահանջում են Արցախը ճանաչվի հայկական, Արցախը չլինի Ադրբեջանի կազմում, և Արցախի էթնիկ զտումը մերժում են Հայաստանի քաղաքացիները, և սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը ինչ փաստաթուղթ որ բանակցի միջազգային ասպարեզում, այն չի ունենալու լեգիտիմություն։ Դեռ ես չեմ ասում Հայաստանի սահմանադրության մեջ ֆիքսված արգելքը, չեմ ասում Գերագույն խորհրդի որոշումը, որտեղ հստակագրված է, որ որևէ ղեկավար Հայաստանի իրավունք չունի Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, և ես խորը կասկածներ ունեմ, որ այս պրոցեսը նաև վիժեցնելու համար այդպես հապշտապ քաղաքացիական պայմանագիրը որոշեց, որ ինձ պետք է լիազորություններից իմ դադարեցնի զրկի, դա իհարկե քաղաքական որոշում էր, որևէ հիմնավորում չկա, և ես ասեմ ձեզ, այդտեղ կարող էր այդ փաստաթղթի մեջ ոչ մի բան գրված չլներ, թեպետ իրականում չկա էլ գրված հիմնավորում ասվածը, կարող էին ուղղակի գրել, որ Թագուհի Թովմասյանի ձայնի տեմբրային մեզ դուր չի գալիս, և իրեն հեռացնում ենք աշխատանքից, ուրիշ ոչ մի հիմնավորում այստեղ չի կարող գոյություն ունենալ, բայց մյուս կողմից ես ուզում եմ ասել, որ նրանք ինձ հեռացնելով այդ հանձնաժողովի նախագահի պաշտոնից չեն կարող լրացնել, և ես իմ գործունեությունը շարունակելու եմ իբրև պատգամավոր, և ամեն անգամ իմ բոլոր գրությունները միջազգային ասպարեզ բերելուց և միջազգային դերակատարներին ուղարկելուց առաջ ես գրելու եմ ապօրինաբար պաշտոնազրկված հանձնաժողովի նախագահ, որպիսի միջազգային հանրության աչքին ժողովրդավարության շղարշով հանդես եկող և ժողովրդավարության փուչիկը փչած Նիկոլ Փաշինյանի ռեժիմը հասկանա, որ Հայաստանի խորհրդարանը զրկված է ընդդիմադիր պաշտոնյաներից, և Հայաստանի խորհրդարանում չկա այլընտրանքային տեսակետ պաշտոնական մակարդակում։ Ես երբ որ աշխատում էի, տարբեր պատվիրակություններ, երբ որ գալիս էին Հայաստան, նաև ինձ հետ էին հանդիպում, և ես նրանց ներկայացնում էի իրական այլընտրանքային տեսակետ, այն ինչ կատարվում է Հայաստանում և Հայաստանի շուրջ, ինչպես նաև անշեղորեն բարձրացրել եմ Արցախի ժողովրդի ինքնորոշման ճանաչման հարցը, հղում անելով Կոսովոյի օրինակին։ Բայց ցավոք սրտի իրավիճակը փոխվել է, ես կշարունակեմ իմ գործունեությունը իբրև հանձնաժողովի նախագահ, բայց միաժամանակ տեղեկացնեմ, որ չեմ հանձնվել, և այսօր արդեն դատարան մուտք եմ արել, վարչական դատարան,
Եվ պահանջում եմ դատարանից վերականգնել իմ լիազորությունները, քանի որ այդ գործընթացը տեղի է ունեցել ծայրից ծայր ապօրինի։ Ես զրկված եմ եղել լսված լինելու իրավունքից, իսկ դա աշխարհում ամենապաշտպանված իրավունքներից մեկն է։ Ես ունեցել եմ անաշխատունակության թերթիկ եւ նախապես ներկայացրել եմ տեղեկություն գրավոր եւ ազգային ժողովի նախագահին եւ ազգային ժողովի նախագահի պաշտոնակատարին, նրանցից ակնկալելով, որ ինձ վերաբերելի հարցի քննությունը կհետաձգվի, մինչեւ ես կկարողանամ ներկայանալ աշխատանքի։ Նրանք չեն լսել եւ իմ դիմումը անպատասխան են թողել եւ քննարկել են ու քվեարկել են ինձ լիազորությունների ձրկելու հարցը, ինչի համար ես դիմել եմ վարչական դատարան եւ անխուսափելիորեն իմ լիազորությունները վերականգնվելու են դատանի միջոցով, որովհետեւ հակառակ պարագայում նշանակում է, որ ես ուղղակի այս պահին ձեր դիմաց նստած չեմ, այդքան պարզ ճշմարտություն է, որ իմ լսված լինելու իրավունքը խախտվել է եւ չի կարող լինել աշխարհում որևէ դատարան, անգամ Նիկոլ Փաշինյանի ամենա, այսպես ասեմ, ազդեցության տակ գտնվող դատարանը, որ չարձանագրի դա։ Եթե արձանագրեցին այնուամենայնիվ հակառակ որոշում, ես մինչև վերջ կգնամ ընդհուպ Եվրոդատարան եւ ես կհասնեմ իմ ցանկալի արդյունքին, որովհետեւ ես չեմ թույլ տա ինձ հետ տեղի ունենա ապօրինություն։